տվում ենք Դավիթ Հաշենի եկեղեցու անմիջապես հարևանությամբ, որտեղ տեղակայված է Բոլեա ծաղկի սրահը։ Մենք այսօր ներկայացնում ենք Բոլեա ծաղկի սրահի բացման շնորհանդեսը։ Շատ օրիգինալ մտածված կոմպոզիցիաներ էին եւ ես կարծում եմ առիթի դեպքում անպայման կօգտվեմ եւ նաեւ ինչպես նկատեցի շատ մաչելի գներ են եւ անպայման կաշխատեմ օգտվեմ այս սրահից։ Ավելի շատ կգերադասեմ ծաղիկներ, որովհետեւ այստեղի ծաղիկները շատ հետաքրքիր ձևով են զարդարված ու ինձ շատ դուր եկան։ Անչափ գնահատեցի այսօրվա աշխատանքը, շատ գեղեցիկ էր ամեն ինչ։ Այսինքն օրինակ դուք ցինում եք մեծ փնջեր թե փոքր ծաղիկներ, վարդե թե դաշտային ծաղիկ։ Ես ավելի շատ սիրում եմ փոքրիկ խառը գույների դաշտային ծաղիկներ, բայց այստեղ վարդերն էլ շատ սիրուն են ներկայացված խառը գույներով, այնպես որ էլի իմ ճաշակով են շատ։ Մենք մեր ծաղիկները ներմուծում ենք բացառապես Հոլանդիայից, մեզ մոտ մեր ծաղկի սրահը տարբերվում է իր ուրույն ոճով, գունային բազմազանությամբ, մաչելի գներով։ Համեցեք մեզ մոտ եւ այստեղ կարծում եմ բոլորը կգտնեն այն, ինչ փնտրում են։ Մեզ մոտ Բոլեա ծաղկի սրահում կարող եք ձեռք բերել ոչ միայն ծաղկային կոմպոզիցիաներ, այլ նաեւ զանազան նվերներ տարբեր առիթներով՝ հարսանեկան, ծննդյան, կնունքի տարբեր նվերներ։ Բոլեա ծաղկի սրահում յուրաքանչյուրը կարող է գտնել իրեն իր ճաշակին համապատասխան ծաղկային կոմպոզիցիաներ, ծաղկե փնջեր, նվերներ։ Սիրով սպասում ենք ձեզ Բոլեա ծաղկի սրահում, որը գտնվում է Դավիթ Հաշենի եկեղեցու անմիջապես հարևանությամբ։ Bye.